Ինֆորմացիա եւ կյանքի ռիթմի ծավալափոխման զուգընթաց երկրի վրա յուրաքանչյուր վայրկյան ավելանում են հարցերն ու պատասխանները։ Մարդու խորքերը ճանաչելու բնածին ցանկությունը։ Դասակարգված արժեքներն անընդհատ փոխում են իրենց դիրքերն ու հերթականությունը։ Պատմությունը քմահաճ է դառնում եւ պարտադրում մարդուն առաջ գնալու համար ավելի հաճախ ետ նայել։ Վերադարձն օգնում է փորփրել հիշողությունը, այն իմաստավորում է մեր այսօրն ու եկող վաղը։ Մենք ապրում ենք մեր կերտած պատմության յուրաքանչյուր էջում եւ մեր կենսագրության յուրաքանչյուր տող հենց մեր մասին է։ Ուստի ճանաչենք ինքներս մեզ իմաստավորելով անցածը։ Եկեք մեր բացահայտումների ճանապարհով եւ իմացեք ավելին։ Թվականի ժողկոմ խորհրդի որոշմամբ Երևանում հիմնադրվում է Հայաստանի պետական կինոն, որը հետո ստացավ կինոֆաբրիկա անունը։ Ապա Հայ կինո, Երևանի կինոստուդիա, Հայ ֆիլմ, իսկ ավելի ուշ Համո Բեկնազարյանի անվան։ Այն տարիներին, երբ Երևանում մարդիկ դեռ տեղափոխվում էին սայլերով, երբ փողոցները հին էին ու խոշոտ, ազգանվեր ստեղծագործողներն արարում էին այնպիսի կինո, որ մրցունակ էր ամբողջ աշխարհում։ Իսկ սա հայկական ժողովրդական էպոսի ամենացայտ տուն եւ մարմնավորյալ հերոսի Սասունցի Դավթի արձանն է, որը քանդակել է Երևան Քոչարը։ Հիմա երևի կհարցնեք, թե ինչ ընդհանուր բան ունեն Հայ ֆիլմ կինոստուդիան եւ Դավթի մոնումենտալ այս արձանը։ Պարզվում է ուղիղ եւ փոխաբերական, հենց այս բղնձից ու բազալտից սարքված հրաշագեղ կերտված կընտրվեց կինոստուդիայի խորհրդանիշ, իբրև ազգային գաղափարի մեկ տեղում։ Կինեմատոգրաֆը փորձում էր գծել իր նոր ուղին։ Առաջին ֆիլմը, որը արտադրության հանեց ստուդիան, 1924 թվականին նկարահանված «Խորհրդային Հայաստան» վավերագրական ժապավենն էր, որ ճանապարհ հարթեց մեծ ու կարևոր կինոնկարների համար։ Խաղարկային գեղարվեստական առաջին այցեքարտը եղավ Համո Բեկնազարյանի «Նամուս» ֆիլմը, որը նկարահանվեց 1925 թվականին Դանիել Դզնունու նախաձեռնությամբ ըստ Շիրվանզադեի համանուն վիպակի։ Ստեղծագործական հսկա այս աշխատանքի մեջ ներգրաված էր դերասանական Հզոր Աստղաբույլ, Հովանես Աբելյան, Համբարձում Խաչանյան, Ավետ Ավետիսյան, Հրաչյա Ներսիսյան, Նինա Մանուչարյան եւ շատերը։ Համո Բեկնազարյանը այդպես նորեկ չէր կինոյում, 3 ֆիլմ հասցրել էր բեմադրել հիմնադրելով վրացական կինոստուդիան, այսինքն արդեն մեծ փորձով եկավ Հայաստան, մի շարք հեղափոխական կինոլեզվի իմաստով քայլեր արեց իր առաջին հայկական ֆիլմը։ Նամուսը նկարելիս Բեկնազարյանը պատկերեց արևելքը առանց այդ արթուսարթի իրական արևելք տեսան էկրաններին եւ հաղթարշավեց այդ ֆիլմը պապիրոսների արտադրության ֆաբրիկան, սկսել է թողարկել Նամուս ծխագլանակներ։ Նամուսի էկրանավորումը բավականին հաջողված էր։ Ռեժիսորը կարողացել էր կենթանի կերպով համադրել ողբերգականն ու կատակերգականը, բանաստեղծական տարերն ու իրատեսությունը, ցուցադրելով սիրո ցավալի կողմերը ճիշտ այնքան օրգանիկ ու բնակազմ, ինչպես դա արել էր գրական ստեղծագործության հեղինակը՝ Շիրվանզադե։ Հեմինգուեյը եւ շատ ուրիշ գրողներ ուղղակի վրդովվել են, երբ տեսել են իրենց գործերի էկրանավորումները ահավաղված են որպես ընդունել եւ շատ ընդվզել են։ Այս դեպքում Շիրվանզադեն ուղղակի հիացած է եղել եւ կարծում եմ շնորհակալ է եղել այդ փոփոխությունների համար։ Դրանք հոգուտ պատրաստի այդ արդեն ստեղծագործության են եղել եւ հոգուտ կինոյի։ Այստեղ էր արարվում եւ ձևավորվում հայկական կինոն։ Այս ժապավեններն են լուրջ պահպանում հայ կինեմատոգրաֆի մասին եղած բոլոր գաղտնիքները։ Բոլոր ստացված ու չստացված կադրերը, դերասանների ու ռեժիսորների զգացմունքները։ Կինոն արվեստի ճյուղ լինելուց բացի նաև արտադրական գործընթաց է։ Այն կազմակերպելու համար հարկավոր է լավ տիրապետել մասնագիտական գաղտնիքներին։ Գոհունակությամբ կարող ենք նշել, որ Հայ ֆիլմը այդ մասնագետների պակասը չի ունեցել։ Բոլոր ժամանակներում էլ եղել են հրաշալի ռեժիսորներ, բեմադրող օպերատորներ, նկարչական ձևավորողներ,
դերասաններ ու տեխնիկական արհեստավարժ խմբեր, որոնցից յուրաքանչյուրն իր ձեռագիրն է բերել հայ կինո, հարստացնելով այն։ Բոլորիս հայտնի մեր մանկության տանգոն։ Այն ռեժիսորի Ալբերտ Մկրտչյանի և գլխավոր դերակատար Մհեր Մկրտչյանի ինքնակենսագրական պատմությունն է։ Հետպատերազմյան իրականության ընտանեկան կարևոր դիպվածի դրամատիկ նկարագրությունը համեմված Գյումրու համ ու հոտով ու սուր հումորով։ Ահա այս փողոցում է, որ Ռուբեն Մհեր Մկրտչյանին և Սիրանուշ Գալյանովենցին այդպես էլ չի հաջողվում իրար մեջ կիսել հնացած կամոդը։ Այստեղ է, որ Մեսրոպ Ազատ Գասպարյանին այդպես էլ չի հաջողվում լուծել Սիրային բարդ եռանկյունին, որ Ալբերտ Մկրտչյանի գեղագիտությամբ և Ռուդոլֆ Վաթինյանի օպերատորական մեծ պրոֆեսիոնալիզմով դարձավ կինոյի վառ օրինակներից։ Իրանսա քեֆս ինչքան կուտա, այդքան պիտի վարեմ, մտի իմանձնական Ամբողջ ֆիլմը կարելի է բնութագրել որպես ինքնակենսագրական։ Օրինակի համար ֆիլմի սկզբում հիշում եք, երբ երեխաները ձեռքերը պարզում են Ռուբենը քանոնով խփում։ Ձեռքերդ! Իրականում ամեն անգամ նրանց հայրը, մուշեղը, այդպես էր վարվում, երբ աշխատանքից վերադառնում էր ու տեսնում, որ Ֆրոնսն այդ օրը չի նկարել։ Ֆիլմում հնչող բոլոր թևավոր խոսքերը, որոնք հրաշալիորեն ներկայացնում է Գալյանովենցը, քաղված են Ալբերտ և Մհեր Մկրտչյանների մոր Սանամի խոսք ու զրույցից։ Նույնիսկ հոր սիրուհու անունն ինչպես ֆիլմի սցենարում, այնպես էլ իրական կյանքում եղել է Վարդուշ։ Ռուբենին ֆիլմում ձերբակալում են կամոդը կնասկի տակ գծելու համար, ձերբակալվում է իրական կյանքում նաև հայրը մուշեղը, բայց կողոցյան համար։ Մեսրոպ Ռուբենի վրա դու շորաս։ Հագիս խոսա։ Վրեսք կողոցիները քսենոր, գիշերով գողիկով գնացել ես ու կամոդը դրել ես գծերի վրա։ Ես խաղաղ պայմաններով պարտիզան խաղաց, չես ապչնա։ Մնաց այդ մարդիկ շուտ կխոսին, ինչի՞ կարավարտա։ Կինոն հնարավորություն է տալիս առանց որևէ վտանգի ապրել հիացմունք, կրքեր ու ցանկություններ, որոնք առօրյա կյանքում ճնշվում են։ Արվեստի այս տեսակն այսպես է բնութագրել անալիտիկ հոգեբանության հիմնադիր շվեյցարացի Կարլ Գուստավ Յունգը։ Ո՞նե փախչեր ինձնից, Գաբուշ, քո Աֆրիկա։ Ընդեղ տակ է, պատերազմ չկա, խոտ ինչքան ասես, սոխակները երգում են, այստեղ տեսնում ես, չէ, ինչ է կատարվում։ Զինվորն ու փիղը ֆիլմի պրեմիերա տեղի ունեցավ 1978 թվականի Գարնանը Երևանում։ Այս ֆիլմի սցենարը նույնպես գրված է իրական դեպքերի հիման վրա։ Գլխավոր դերակատարը դարձյալ հայ կինոյի մեծ վարպետ Մհեր Մկրտչյանն է։ Իսկ նրա հիմնական խաղընկերը հսկա Գաբուշն իրականում Ռանկո անունով փիղն էր, որնի դեպ մեծ փորձ ուներ կինոյում և արդեն նկարահանվել էր մոտավորապես 30 ֆիլմում։ Ֆրուզիկը բանը կապացա, չէ, փիղը որ փախնում է իրան քաշատալը ցեխերով։ Ես այդ կադրը նկարել էի, ինքս էլ նստել էի ավտոմոբիլ մեծ ժեշտի կրելոյի վրա, ժամգոտ։ Սենցի դերկուսիս այդ մեքենան տանում է, Ֆրուզիկին եմ նկարում, եկը պրծանք սենց հարած, ջիգյարը զվարեցր, ես էլ քո ջիգյարը պտի վարում։ Ասա, նրանք միտեղ շատ պատական մեկ է ծանոթացա։ Ասել եմ, իմ տուն էլ աղջիկ չբերես։ Մանուկ Մնացականյանի «Մայրիշխանություն» վիպակի հիմքի վրա նկարահանված այս հրաշալի ֆիլմը տարիների վեր ուղեկցել է մեզ, որպես երջանկության յուրօրինակ մեխանիկա, հետաքրքիր անցումներով, հումորի ցանկալի չափաբաժնով, կնոջ զգացողությունների բացառիկ նկարագրությամբ խմորված մի ֆիլմ, որտեղ իրենց դերասանական տաղանդով պարզապես փայլում են Ազատ Գասպարյանը, Ալլա Թումանյանը, Վերչալույս Միրիջանյանը, Արմեն Խոստիկյանը, Ռազմիկ Մասուրյանը և էլի շատերը։ Ներս մտա, գնացի, նստած էր լուսահակի Ալբերտ Յաուրյանը, օպերատոր, նստած էր Մանուկ Մնացականյանը, սցենարի հեղինակ, և նստած էր Տիգրան Լևոնյան, Ներսես Հովանեսյանը։ Հարց, խոսք, բան, ոնց ես, ինչ ես, այդ անկյունից սկսեցին, ասին լավ եմ, քամի չլինի, ոտի վրա կանեմ, հա, սկսեցի ցինցաղալուցի, որ դու տենց պատասխանես, լավ էլ հետաքրքիր տղա կնես, ինչ որ է, ամեն դեպքում դերս առաջարկեցին, ասեցի ոնց պիտի խաղամ, սցենար, բան, տալու եք,
ասին չէ, ասիս ֆոտոպրոբա, լսել էի, որ դես բարեր են անամ, ասիս ոչ մի ֆոտոպրոբա, դու պտի միանգամից նկարվես կինը։ Ասի ոնց, առանց բան, ասես մենք կասենք, դու կնկարվես, ասի դե որ դու պտի ասեք ես նկարեմ, որ ես կանեմ անենց, ոնց որ ես եմ ուզում։ Ասեց հարց չի, եթե դու մեզ համոզես, որ այդպես է, ուրեմն կնկարվես այդպես։ Ես էլ մենք։ Բարև ձեզ։ Համեցեք։ Ներս գնացեք։ Արի։ Այդ տեսարանը, երբ որ դռնից մտնում ենք, գալիս ենք արդեն հերոսի տուն, Ազատի տուն, չէ ստացվում ոնց ով առաջինը մտնի եւ այլն։ Եվ ես մտածի, որ ճիշտ կլինի, եթե դուրը բացվի եւ մենք այնտեղ կանգնած աղջիկը ձեռքս եւ ստացվեց։ Ստացվեց նույնիսկ այդ կարծինքան շատ գեղեցիկ էր։ Երևի քչերը գիտեն, որ Խոշոր շահում ֆիլմի նկարահանումները դեռ չավարտած, վաճառել են հիմնական խաղարկային օբյեկտ հանդիսացող Զապարոժեցը։ Սակայն հնարամիտ գյումրեցին միշտ գիտեր ինչպես ելք գտնել, մանավանդ երբ հարցը վերաբերում էր արվեստին։ Վերջին Զապարոժեցը վաճառելու տեսարանի նկարահանումը Մհեր Մկրտչյանի նախաձեռնությամբ կազմակերպում են ոչ ավել, ոչ պակաս Հայ ֆիլմի կինոստուդիային մոտ գտնվող ավտոմեքենաների շուկայում, ակամայից օգտագործելով իրական մասսայական տեսարաններ։ Ֆիլմի կազմակերպում նկարում ենք։ Սցենարիստ մի ֆինալը հավ չեն գրել։ Գնացեք, ծախել է իսկական, ասել կամերան դրեցի թարգմանը նկարում։ Ну դերասանները գիտեն արդեն ցեքստ ասացին։ Ժողովրդը շիրայ շիվարակ նայն ֆրունզիկը մեքենա ծա Զապարոժից։ Այ մարդ ավտոյի գինը ասա։ Ավտոյի գինը ասեմ 30 գոբեկ։ Չէ, այդքան չունեմ։ Ես քեզ կտամ։ Ահաճախ այսպիսի էքստրեմալ պայմաններում են ծնվել մեր սիրելի ֆիլմերը, որոնց միջոցով կրթվեցին ու դաստիարակվեցին մի քանի սերունդ։ Հետաքրքիր ու ազնիվ այս սյուժեներն ու գաղափարները, որոնք փորձում էին ճեղքել ժամանակի արտադրանքի շղթաները, պատմելով սովորական մարդու իրական ապրումների ու խնդիրների մասին։ Արվեստի ցանկացած տեսակ նախ եւ առաջ ստեղծվում է իր մասին ծնված գաղափարից։ Միտքը, գաղափարը, կինեմատոգրաֆի դեպքում սցենարը այն հիմքն է, որի վրա կառուցվում է ֆիլմը։ Ապաշնոր ռեժիսորը կարող է տապալել ամեն ինչ, նույնիսկ շատ շնորհալի դերասաններով։ Ապաշնոր սցենարիստը ի սկզբանե կարող է տապալել ֆիլմի կայացումը, անկախ նրանից, թե ինչ գրական հիմքի վրա է ֆիլմը։ Եվ թերևս մոնտաժի ռեժիսորը, այդ երեքն են։ Իրենցից է երևի 80%-ով, 90%-ով ընդհուպ կախված ամեն ինչ, որտեղ ինչ նայեք իրենց ձեռքերով է անցնում։ Սցենարը լինելով ֆիլմի անկյունաքարը, այնուամենայնիվ վերափոխման է ենթարկվում նախ ռեժիսորի, ապա երբեմն նաև դերակատարի կողմից, տեքստը դարձնելով ավելի ինքնուրույն ու մի տեսակ սեփականացնելով այն։ Մեր ֆիլմերում նմանատիպ տեղում մտածված նկարահանման հրապարակում հորինված կտորների շատ ենք հանդիպում։ Թեև 20-րդ դարի մեծ երաժիշտ Ռեյ Չարլզն իրավացիորեն պնդում էր, որ ցանկացած իմպրովիզացիա երկար ու լավ մտածված է, սակայն կարելի ասել, որ հենց այդ համապատրաստից արված դետալներն ու տարերն են ավելի օրգանիկ դարձրել դերասանական խաղը, համ ու հոտ տալով նաև ընդհանուր պատկերին։ Փառահեղ նույն է տեղ կտորները Գուրգենջանի, Բեկյանի, Խորեն Աբրահամյանի եւ մնացալ այն մեր տիտանների, որոնք որ ստեղծել են այդ ամենի ինչը, Մհեր Մկրտչյանի, այդ որ նայում ես, դե հազար անգամ տեսված ֆիլմեր են, հազար անգամ չէ արված, ու դու նայում ես, ասենք, մի փոքր կտորը հայացքը, այն Ֆրունզե երբոր է պատարը բացվում, հաբոն փողը չի տվին ու փակում։ Ուստա! Համոն փողը չի տվել։ Մնում ենք այն համոզմանը, որ միայն լավ սցենարն է հնարավորություն տալիս արտիստին անխնա երևակայել եւ հատել ուղենշված սահմանները, ստանալով բոլորի համար շահեկան ստեղծագործություն։
Արնոլ Տաղաբաբով, Ռուբեն Հովսեփյան, Էդուարդ Ակոպով, Աղասի Այվազյան, Հրանտ Մաթևոսյան եւ ելի շատերը։ Սերտորեն կապված լինելով գրականությանը, նրանք կարողանում էին հասկանալ կինոյի պահանջներն ու կմահաճույքները, կարողանում էին բառը ծուլել շարժմանը, ստեղծելով այնպիսի մնայուն ֆիլմեր, ինչպիսիք են «Բարև ես եմ», «Ճանապարհ», «Հնձան», «Կարոտ», «Երանկյունի», «Աշնան Արև», «Մենավոր Ընկուզենի», «Հեղնար Աղբյուր», «Մենք ենք մեր սարերը»։ Իշխան, այս աշխարհում քանի պետություն կա։ Դե մենք ենք Գերմանիան, Հելովկա, Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, Ավստրիան, Հունգարիան, Չեխիրը, Հնդկաստանը մի 100 հատ կլինի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան է, չէ՞։ Ավստրիան։ Այդ խոսակցությունները մեր տանը մոդապես ցնց եղել է։ Ֆրանսիան ժամանակ 20 տարեկան, միշտ 21։ Այստեղ ձեր առջև դուք տեսնում եք «Մենք ենք մեր սարերը» ֆիլմի Իշխանի հագուստը, Հենրիկ Մալյանի աշխատանքը 69 թվական, եւ համապատասխան լուսանկարներ այդ ֆիլմից Ազատ Շերենցի եւ Սոս Սարգսյանի հետ։ Մենք պատահական չենք ընտրել այս դրվագները, որովհետեւ սրանք իմպրովիզներ են։ Վերևի լուսանկարը Ազատ Շերենցի հետ իմպրովիզ է համարվում, որովհետեւ սցենարով են գրված չի եղել։ Ազատ Շերենցի խոսքերը «դու ո՞վ չլիներ, ես լողացողը չէի»։ Ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինչ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Մաթեոսյանի ստեղծագործությունը հսկայական վիզուալիզացիա է ապահովում։ Երբ դու սկսում ես կարդալ, քեզ թվում է, որ դու համահեղինակ ես եւ նկարում ես, այսինքն քո մասին է, այսինքն լավ գրականության կարևորագույն չափորոշիչներից մեկը, եւ միևնույն ժամանակ դու դա տեսնում ես։ Ահա ֆիլմում դա պրոբլեմ է դառնում։ Մենք ենք մեր սարերը Հրանտ Մաթևոսյանի ամենահաջողված կինոսցենարներից է, որտեղ գործողության նկարագրությունն ու երկխոսություններն անջատվել են արձակ ստեղծագործությունից, ստանձնելով միայն կինոյին հատուկ իրենց գործառույթների կատարումը, փոխանցելով ազնիվ մարդու զգացածն ու ապրածը։ Աշխարհ ենք մարդեր, աշխարհ ենք մարդեր, աշխարհ ենք մարդեր։ Կինոն բավարարում է կոլեկտիվ գիտակցականի հավերժական պահանջը։ Այն է ունենալ ընդհանուր հիշողություններ։ Ահա այսպես է բնութագրել կինոյի ֆենոմենը աշխարհահռչակ ռեժիսոր Մարտին Սկորսեզեն։ Հայ կինոն էլ անմասն չէր կարող մնալ ընդհանուր հիշողություններից։ Մենք ազգովի անգիր գիտենք թևավոր խոսքեր, զվարճալի ասացվածքներ, նույնիսկ մոռացված երգեր, որոնք մեզ են հասել դերասանների անկրկնելի մատուցմամբ։ Մի կրժակեր, այրոխացեր, շորտեց տարժավ, իմ ջիկյա։ Ոյ ջան, ջանիդ մերը, կեզ ավար ամեն ինչ կեր։ Խոսելով հայ ֆիլմի մասին, չեն կարող հատուկ անդրադարձ չկատարել դերասանական հանճարեղ եռյակին. Մհեր Մկրտչյան, Խորեն Աբրահամյան, Սոս Սարգսյան, նրանցից ամեն մեկն ուներ կատարողական արվեստի իր սեփական ձեռագիրը, ցուցադրման իր ոճը, կերպը, միջոցը, իր ուրույն տեղը հայկական կինոարվեստում։ Իջևանի կոմերա, գիշերը ժամը 3-ն է, թե ինչն է, ֆրանսիկի գիդեր, ուր են եկել, կժամնոց, այդ է, կժամնոց մոտ են եկել, միամիտ բամային, ասմա, շերանց միակ գնայել, իտես համար ունեն, գիշերը դա մնանք էլի, բայց գիդեր, կժամնոց նա էլի, ավան միամիտ գնումա, թագումա ծուրը, այդ պահագը, կիսա քնած, բան, մունատով, բարև ձեզ, ներեցեք, դու տեղ ունեք, ասմա, ինչի տեղ, գիշերելու էլի, բան, ասպա գիտեք դու կուր եք եկել, չէ, ասպա գժանոց այսին, փոնոսեք այդ կյանքով դու մեր տես։ Այո, հումորի զգացողությունն ու կենսուրախությունը մշտապես ուղեկցել է Մհեր Մկրտչյան ֆենոմենալ երևույթին, օգնելով հաղթահարել խոչընդոտներն ու ապրել բաժին հասած կյանքը։ Նա մեծ արտիստ էր, օժտված դրամատիկական կերպարների ցուցադրման ու վերամարմնավորման աննկարագրելի տաղանդով. Գասպար, Հայրիկ, Գրիգոր աղա, Նիկոն, Ամիրո, կերպարներ, որոնք մտերմացել, հարազատացել են մեզ հետ ու մեծ հույզեր փոխանցել։ Հեղնար Աղբյուրը նկարահանվել է Մկրտիչ Արմենի համանուն վեպի հիման վրա։ Որոշ խնդիրների պատճառով կատարվել են կադրային փոփոխություններ, և ռեժիսորական աշխատանքը վստահվել է Արման Մանարյանին։
Ֆիլմը նկարահանվել է ընդամենը 3 ամսում եւ ունեցել է իր հաջողությունը։ Այն աղբյուրներ կառուցող Վարպետի կյանքի տխուր պատմությունն է։ Սո Սարգսյանի հրաշալի դերակերտումը ֆիլմին հաղորդել է ներքին խորը անմեկնելի հանդարտություն, որը լի է եւ ասելիքով, եւ միևնույն ժամանակ ծանր լրությամբ։ Մաղուց գյուղի ժողովուրդ հավաքվել է, աղբյուրը վերականգնել են, մեզ կանչեցին, մենակ ես էի սաղմնացի։ Ծառը նորից տնկեցինք, աղբյուրը բացեցինք, այնտեղ ամեն տարի մարդիկ են։ Ով կռնա մեղանչը, Սո Սարգսյանը մի ամբողջ ժամանակաշրջան էր, կուտակված զգացողությունների ահռելի պաշարով ու բեռով, որ կաթել-կաթել հրամցնում էր մարմնավորած հերոսների միջոցով, յուրաքանչյուր արարման մեջ ներդնելով ազգային ու սեփական հողի, իրեն սնող արմատի նկարագրությունը։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտն է։ Մեծ գրող, դրամատուրգ Պերճ Սեյթունցյանը Խորեն Աբրահամյանի մասին ասել է. Աբրահամյանն ընտրել էր մի արվեստ, որում անհնար է խաբել։ Այո, հանճարեղ արտիստի հիմնական խաղակարդն անկեղծությունն էր իր հերոսի բնավորության, խառնվածքի, բառի, ժեստի, էության ամեն մասնիկի հետ։ Նույնիսկ ամենաբացասական կերպարի մեջ նա կարողանում էր գտնել պատճառաբանություն, գործողության արդարացում։ Նա մտածող, չհաշտվող, չհարմարվող, պրպտող գտնող դերասան էր։ Նրանց համագործակցությունը ավելի շուտ կարելի է անվանել որպես եղբայրներ, այո, նրանք եղբայրներ են եղել։ Շատ պատմություններ կան կապված Սարյան եղբայրների հետ, որ գիշերը գրել են սցենարը, առավոտ գնացել են նկարանման հրապարակ, 10 քանի անգամ ուղարկվել է Մոսկվա, որ հաստատի Մոսկվան այդ ֆիլմը դուրս գա մեծ էկրան, թե չէ։ 10 քանի անգամ նորից են նկարել, մոնտաժեն արել, փոխել են, բան, ես պատկերացնում եմ, թե մյուս տարբերակները ինչքան զիլ ու ինչքան ասելիքով շատ են եղել։ Ու քչերը գիտեն, որ ֆիլմի վերջում մի տեսարան կա, որ երկու եղբայր բանտը խցում նստած են ու ասում են, տեսնում ես ոնց է երկում։ Այդ ինքն է երկում, երբ Ալեկոց ծովի վրա իմ մակույկը խորտակվի երգը։ Ինքը շատ զիլ էր երգում, շատ սիրուն էր երգում, շատ ճիշտ էր երգում, չգիտեմ, հոգով էր երգում, արտիստը ոնց կերգի։ Քո ոտքով եկար անգարկար ասի։ Ինչ լավ է երգում։ Սարոյան եղբայրներ դրաման էկրան բարձրացավ 1969 թվականին։ Բավականին երկար տևեց նախապատրաստական ընթացքը, որովհետև ֆիլմի ռեժիսորը Ֆրունզե Դովլաթյանը եւ գլխավոր դերակատարը Խորեն Աբրահամյանը տևական ժամանակ աշխատում էին կինոսցենարի շուրջ։ Այն գրված էր Գուրգեն Բորյանի «Նույն հարկի տակ» պիեսի մոտիվներով։ Այս ֆիլմը միանգամից սիրվեց եւ գրանցեց հաջողություններ։ Անդրկովկասի Հանրապետությունների կինոփառատոնի գլխավոր մրցանակ, առաջին կարգի դիպլոմ Կիևի կինոփառատոնում։ Մինսկում համամիութենական կինոփառատոնի ժամանակ մրցանակ լավագույն դերակատարման համար տրված Խորեն Աբրահամյանին, հայկական ԽՍՀ պետական մրցանակ։ Սարոյան եղբայրները Ֆրունզե Դովլաթյանի եւ Խորեն Աբրահամյանի ամենահաջողված ստեղծագործական համագործակցություններից է։ Ուժեղ դերասանին տալ դաշնակի կերպար բոլշևիկի կերպարը վերցնել իր վրա։ Ինձ թվում է այս գործոնը ինչ որտեղ ենթագիտակցաբար աշխատել է Դովլաթյան Աբրահամյան այդ զույգի մոտ։ Գիշերներով աշխատում էին սցենարի վրա, որովհետև սցենարը, դա ֆիլմը պետք է նկարաներ ուրիշ ռեժիսորը, նա չկայացավ այդ ֆիլմը, այդ բանը թույլ էր սցենարը, գործը ինքը թույլ էր բավականին, և Դովլաթյան Աբրահամյան աշխատում էին հետաքրացնել սցենարը, աշխատում էին հիմնականում, ինչքան հիշում եմ, փոքր երեխա ժամանակ դպրոցական էի, բայց ինչքան հիշում եմ, գիշերներով։ Դովլաթյանն այն կինոբեմադրիչներից է, որոնց ստեղծագործությունը դպրոց է դառնում։ Նա իր ֆիլմերում միատեսակ ուժով ներկայացնում է և պատմական, և ժամանակակից թեման, կարողանում խոսել մարդկային բարդ փոխհարաբերությունների, մարդուն հուզող խնդիրների շուրջ։ Դովլաթյանը այն հազվագյուտ դերասան սիրողներից էր, որ նրա համար առաջնահերթ դերասանն էր տաղավարում։ Դերասան, ինչ վերաբերում է դերասանին, պետք է ամեն ինչ լինի, դիկտատոր չէր, բայց ինքը անում էր այն, ինչ որ իրան պետք է, այսինքն տեսարանը փորձում էինք, ասում էր, շո, սյոմկա, նկարում ենք, ասում էր,
շատ լավ է, Բանասին Ֆրոզովի, կարելի է մի հատ ակտյորսկի դուբլ իմ կողմից, դավայ։ Մի հատ էլ իմ կողմից էի անում, մեկ էլ գալիս էր ասում, լսի, այդ շատ լավ է, ըստեղից քեզնից ես վերցրում ես մասը ինչ որ ասի, այսը արի մի հատ երրորդ դուբլն էլ, այսպես էր աշխատանքը գնում։ Երևանի ջեր մթնոլորտին արդեն մի քանի տարի է ինչ ձուլված են մերոնք, 4 ընկերները, Վազգենը, Սաքոն, Արամը և Սուրենը։ Կային տարիներ, երբ մեր տան ամենասպասելի հյուրերը հենց նրանք էին, նրանց երկխոսություններն էին դարձել մեր բոլորի կիրառվելիք թեմավոր խոսքերը։ Տղամարդիկ ֆիլմը Էդմոնդ Քյոսայանի պատմությունն է Երևանի մասին, նրա վերաբերմունքի ու սիրո դրսևորումը երևանցիների նկատմամբ։ Ռեժիսորական մեծ շնոր ունենալով, լինելով հսկա կաղնիներից մեկը, նա կարողացավ իր խոշորացույցն ուղղել դեպի մարդու հոգու խորքերը, կարողացավ խոսել փոքր մարդու ներսում ապրող մեծ աշխարհի մասին։ Այն ինչ որ ես տեսա, այն ինչ որ սովորեցի Էդմոնդ Քյոսայանից, երևի թե դա հայրուն ոտրասատ պաշար է։ Քաղաքից հարգարժան գիտնական Սմբատ Քալաշյանի դուստրը ոչ մի տեղեկություն չուներ այդ մասին։ Այնինչ իսկական տղամարդու համար ընդօրինակության արժանի ամեն ինչ։ Սիրո և հավատարմության, անշահախնդիր ընկերության մասին պատմող այս հետաքրքիր ու ինքնատիպ կատակերգությունը հայկական կինոարվեստում եղավ և մնաց անգերազանցելի որպես նորարարության արտահայտում։ Ինչպես այդ տարիների գրեթե բոլոր ֆիլմերում, այստեղ նույնպես հանդես է եկել դերասանական մի մեծ ու հսկա աստղաբույլ՝ Ավետի Գևորքյան, Մհեր Մկրտչյան, Ազատ Շերենց, Արմեն Ջիգարխանյան, Ալլա Թումանյան, Ռաֆայել Քոթանջյան, Արմեն Այվազյան եւ ելի շատերը։ Կուր սցենար, ռեժիսորական նոր ու հետաքրքիր լուծումներ, դերարարական արվեստի կատարյալ դրսևորում, օպերատորական հսկայածավալ աշխատանք, արդյունքը բնականաբար չէր կարող հաջողված չլինել։ Էյ! Ահա! Չէ, Վարպետ, չէ! Կանգնեցում! Կանգնի, չէ, չէ, Վարպետ! Կանգնի, չէ, Վարպետ! Ուղղակի բան էր անում, սենց իպրտե քշում, բայց չէ էլի, անտաղանդ էր էլ էլ քշելու բանից, ծխելու մեջ լավ էր, ծխելը միշտ կար, բայց… Ես չասացի ու… Միևնույն ուղի վրա չգտնվող երեք կետերից, և այդ երեք կետերն իրար միացնող հատվածներից կազմված պատկերը կոչվում է եռանկյուն։ Սա սովորական երկրաչափական տերմին է, որին ծանոթ ենք գրեթե բոլորս, սակայն երբ այս պատկերն անցնում է արվեստի զնդանով, վերափոխվում, դառնում է գեղագիտություն, խորհուրդ և սերունդների համար դասականության օրինակ։ Ռեժիսոր Հենրիկ Մալյանն ու գրող սցենարիստ Աղասի Այվազյանը դերասանական Հզոր խմբի հետ 1967 թվականին ստեղծեցին այնպիսի մի կինոնկար, որ իր ուրույն տեղն ունի ստեղծված մեծ ու կարևոր ֆիլմերի կողքին։ Այն գյումրեցի հաստրակ մի դարբնի պատմած պատմության գեղարվեստականացումն է, որ հիանալի կերպով ներկայացրել է ստեղծագործական ողջ խումբն իր կատարած մեծ աշխատանքով։ Հինգ հոգով վեց երկենք երգում, 100 հոգով մի երգ պիտի երգենք, որ օճորքը կանգնի։ Իսկապես 100 հոգով մեկ երգ պիտի երգենք, որ հայոց մեծ տան օճորքը շարժվի, որ 10-րդ մուսա համարվող արվեստի այս տեսակը դարձյալ կարողանա փոխել թե ստեղծողների, թե սպառողների ընկալումների շրջանակը, որ կարողանանք ֆիքսել և հավերժացնել պահը, ժամանակը, պատմվող պատմությունը, դերասանի խաղն ու շունչ տանք ռեժիսորական անյութական թվացող երևակայություններին։ Հայկական կինոն ունի երկար պատմություն, այն մեկ հաղորդման ընթացքում ամփոփելը դժվար է, գրեթե անհնար։ Սա մի հակիրճ էքսկուրս է, այն մասին, որ մենք ունեցել ենք ֆիլմարտադրություն, որ համամարտկային բնույթ է կրել, և լինելով ազգային, կարողացել է խոսել օտարների հետ կինոյի կախարդական լեզվով։ Եվ այն, որ մենք ունենք բոլոր նախադրյալները ստեղծելու այնպիսի կինո, որ աշխարհի հետ կխոսի մեր կենսագրության ու պատմության մասին։ Միշտ տեսություն դեպի նոր ուսումնասիրություններ։ Միասին իմանանք ավելին։